रात की दीवाने ताते पापा है मेरे थोड़े हरे वाने और नुसों में पूलते वर्मी एस्टी मूलते ताते पापा है मेरे गोरगोरों में दूरस्ते इंश्ला ये लुरेक्टे हंड का कंसेरियल फुटबॉली हमार बीचों में हाइडे माइडे बजावू में थोड़े मिया सुपर कोर्ने बोने आमें अल्लाह वंत्रुचुने Harsta meli. Apun mat kei thani kare mur. Doshere meshki vara yani. Pre mur toli. Grisha ya el intens meshki vara. Ara. Ha ha chistara ucht. Ha. Abana, kan ich es doch irgendwann is berelen par. Ich kann kensa. Kelta. Apen gaz noci de covorel numes depi masive en aci vera vulca Cartacian ha gentana karaygin ha ha veste bankan enkeli dikune gas meyan miatel tiktok miktok anenkeli apen antsats engeli rekeri mej gides ishkan martanaye nam Yengani sasem anune bana. Arin chases. Ucht. Ha, chisht a ucht. Mamor du tsimatsar. Kartatsi, inchi du chgides vor esi uchta. Ya vor imanay uchta etkan moti kgene or miat et denken vres. Bas du imatsi, kherin kosan artserin kara patashkhani. Inka amenish gidi du prost ansumes. Okay, Google, link a partner's canoe. Ega! Oh, please, Miss Anno. Yes, come on, Marus, near Marre, Vordu, there's Voste Uchte. Is she canning Kerin Saga? Yegan a petty pink beaut, Ega! Daddy Ganazi. Ինչ նիգայջայինները։ Քերը բայց նրանք որենի։ Այնչ տարբերություն շակալ, որենի, կերիս լակոտ, նույն են էլի։ Բայն չէ են ծիծաղում։ Ինչ է ծիծաղում։ Ասեմ եգյանիս, են դեմի վանդակի կապիկները կապիկություն են անում, ինքներ ծիծաղում ա Ինչ դու գիտես շանկալինի ու ակլորին որ պսակեն դրանցից ինչ կծնվի Ինչ Շանկալ ակլոր Օքեյ Գուգո Հա ջան Էս ինչ ա Եգյանիս ասեմ էսի Բանա ոնց ինչ ա Բենգեմոնտա Բանչի ա կարմիր աշկերով Ինչ է կարմիր աշկերով։ Հա։ Կարմիր աշկերով որ կարենը պոմիդորի դաշտերում պահկվի։ Օրինակ դու այսքան ժամանակ պոմիդորի դաշտում բեգեմոն տեսած կաս։ Չէ։ Բա այտես ինձ ամ պահկվի որ ոչ մեկ իրան չնկատի։ Popcorn.
այսօր աղբորդ տրամադրությունը միլիոն է։ Հնասախի։ Խիչ եմ։ Ինչու։ Ինչու։ Ոբշո։ Այսօր աղբերը մեր կողքի կուրսի գրնային 10 հատ ատմարտինը պոպկորնա կրել։ Կրել չէ։ Հաղթել։ Նե։ Հաղ։ Թե։ Հաղ։ Թե։ Միրոպե։ Իմ աղբերը ինչ կապ ունի։ Աղբերը տասելով, ի նկատի ունեմ ինձ։ Քեզ էլ ինչ ասում ենք բանից բուրի մաստով ես ասում։ Բառից բունի մաստով։ Իգո մի հատ ես ուղեք, իդդ կծռեմ։ Ոն հերիք են շեղես, տեսնում ես քնության եմ պատրաստում, ինչ ես խանգարում։ Բուդաղյանի քնությունը։ Որը բուդուն կյանքում ոչ մեկին չի կտրում։ Ին ենքան բարի ես կիրաստան բաստրում են չի կտրում։ Լավ է։ Հնարավոր չի։ Հնարավոր չի, որ ինչ-որ մեկ առնս պարապելու քնություն ստանա։ Ես ինձ ասում եմ հնարավոր է, ա։ Հնարավոր չի։ Դե արի գրած գանք 5-րդ ատմարտինը պոպկորնի վրա։ Արի։ Ես քեզ։ Դե հիմա դες ոնց ես վարդվում։ Ովա։ Ես եմ պարոն Բուդաղյան։ Դե։ Յա։ Արի։ Արի, դիգե ջան, արի։ Վստի։ Վստի։ Դիգե ջան։ Ուրեմն այդ չեն կանում։ Հիդ եմ եկել ես քնության, պատրաստված եկել ես։ Մինչև սկսել է, ուզում եմ մի հատ բան հարցնեմ։ Կարող ես ուշ խմես։ Չէ, չէ, մերսի։ Իսկ ոնց էլ գլուխը ցավում, ուզում ես ասեմ, մի հատ հաց բերեն ուտես վիգենչա։ Չէ, չէ, պարոն Բուդաղյան, հաց կերե, եկել եմ հանգստացեք։ Ապրես։ Հիմա ամենակարևորը հարցն եմ տալիս, պատրաստվի։ Ոնց ես։ Չգիտեմ։ Դե, չեղավ, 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 վիգենչա, չեղավ։ Պիտի թունանաս, որովհետև ես քնությունից հետո դու պիտի քեզ գերազանց զգաս։ Գիտես ինչի, որովհետև ես Բուդաղյանի քաղ պաշտպանության առարկանա։ Հա, լավ, չենք շեղվում, Վիգեն ջան։ Հիմա ես քեզ տոմսերը տալիս եմ, դու որ ուզում ես, էն էլ քաշի։ Որ ուզում ես քաշի, Վիգեն ջան։ Հա, իսկ քաշի, քանի տակա քաշի, Վիգեն ջան, քաշի։ Էո, ասեմ, քանի տակա։ Քաշեցի, հիմա կարտա հարցը։ Ուսումնական հաստատության անձնակազմի գործողությունները հրդեհի ժամանակ։ Ապրես, շատ ճիշտ է, բայց ավելի ճիշտ կլինի, որ պատասխանես մի հատ այդ հարցին։ Գրացին, հիմա ասա տենամ, հրդեհի ժամանակ, ինչ են անում։ Ոչ մի բան։ Տխաճա, հրդեհի ժամանակ, խուճապի չպիտի պատմես։ Այս հարցին ոչ մեկ այսքան ճիշտ չեր պատասխանել։ Ապրես, գերազանց, ապրես։ Բավար պապա դիմացավ դասից փախել ես, ինչ կանի։ Սյասին։ Այսյանց գլուխը սկբացի։ Բաքոնը։ Պապաս չգիտեմ, բայց պապիս շատ խիստ է։ Մեր տանը բոլորս պապիկիցս վախենում ենք։ Պապի Անաբելն է։ Չէ, պապիս Աբելն է, տատիկս է Անաբելը։ Սոխուր պապիտա գալիս պախկվի։ Հանգիստ, ի տարբերություն քո պապի, իմ պապիկը Սպանջբոբն է։ Իրանից ոչ մեկ չի վախենում։ Դու չգիտեմ ոնց, բայց ես թրապ եմ։ Սպասի, որ ես գնում։ Բարև, Սակուլիկ։
հիսով էր, ես ինչ եք եկել այգի, կարող է պապուտ ես կաշել արա, հիյոր, տատի մատի չունի, վերցնի իրարը տեղ է թանք. Պապի հանգստացի։ Ինչի դասի չես արա։ Հավես չուն էի գնալու։ Ես իմ պապու հետ որ ես տոնով խոսայի, իմը քանոնով մատերս փշրել էր։ Քանոնով մատերը չեն փշրվում։ Փշրվում են, քանոն տեսել ես, որ իմանաս, իմ պապը քանոնը հար էր։ Այդ երաշտական գործիքով ունենց էր տալի մատերիս, լրիվ փշրում էր արա։ Պապի, բայց որտեղից ես գալիս։ Այսօր թոշակ եմ ստացել, ասի գնամ քո համար հեռախոս առնել, բարով մաշես։ Ջոն դզեց, պոպի դու պապի չես, դու պապ թակավորն ես, դու հրոմի պապն ես, դու ծմեր պապին ես։ Հելիք ագելու խզգովաս, ակուլիք։ Պապի, բայց սերախոսը ոնց ես առել, կարող է թոշակը դվարձացնել են։ Սակուլիկ, ավելի շուտ ինձ հողը կիչացնեն, կան թոշակս կբարձրացնեն, ասկացար, ապարիկով եմ առել։ Ջոն, դզեց, նաուշնիկ էլ ես առել։ Հաչը հետ նվեր են տվե հետը, որ հետ հերախոսը առա հետը նվեր տվին։ Լսիլ այդ աղա, բա դու ուրսես դասի չես գնում, չես մտացում, որ կարող եմ մի օր դպրոցից հանելու։ Ինչ։ Հեռացնեն։ Չէ պապի, հանգիստ, հաստատ չեն հեռացնի։ Շատ վստահ ես է։ Ես քո դասխիկը չի։ Հա, ինքն է։ Բա ինչ ես հանգիստ նստել արա, փախի պախկվի, որ կհարցնի, ինչի դասի չես եկել, ինչ ես պատասխանելու, շուտ արա, շուտ արա։ Պապի, ավել լավա դու պախկվի էլի։ Ինչի։ Որովհետև դասխիկի զանգել ասել եմ, պապի կսա մահացել։ Ուրեմն այ աբուլիկ, եսիք կարտնա, եսիք հացը, հացը դենում ես կարտի վրա, սես դենում ես կարտի վրա, կացամ ես ջուրը, ես ձուկը, սոված, ծարա, առանց փողի, իր համար ֆրֆրըմ, ֆրըմ, ֆրըմ, ֆրըմը, մեկ էր ալ է, օպ հաց, մատնակաշ, կալիս ասեն զուզմա, ուտի կաշում ես, հես կաշում ես, զոգը պախնմա, բարոշը ճաղըմ ու պախնմա, հենց պախնմա, դու նորից ես դենմ հոցը, կեցմ ես ու սպասմ ես, զուգը վրըմ, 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 վրըմա, մեկ էլ ալե հոպաց, կալիս ասենց ուտմա, կաշում ես ու զուգը վրենը, հասկացար, բրնեմ ես սկին։ Պապ, ես մի բան չեմ հասկանում, այդ ձուկը, որ նոր է պրոշը ճղել, էլ ինչի է գալիս էր նույն կարթի վրա։ Շատ սպասելի հարց էր, առակնգալի չեկա, ուրեմն նայ աբուլիկ, ձուկը հիշողություն չունի, սկան հիշողությունը հինգ վարգյանը, հինգ վարգյան։ Ինչ է ասեմ? Որ ձուկը հիշողություն չունի։ Հաստատ է դե չէ ասեմ? Հա-հա։ Հիշողություն չունի, ինքը դրա համար չի հիշում, իրա վերջի զանգը, որ դեյա ծառայ է,
ոչ հորնա ճանաչում, ոչ մորնա ճանաչում, ոչ ումա պարկ, ոչ ովա իրան պարկ, ինչքան են պարկ, հասկսար, հիղավ, Alo. Ova? Իշխան, ես եմ։ Այ տաստալու։ Ես քեզ քանի անգամ եմ ասել, որ գնում եմ ցկան, ինձ մի զանգի։ Ժողը վախենում է։ Հասկացա՞ր։ Յա։ Զանգել եմ ասել, որ այսօր վարկի օրն է։ Շուտ արի, որ գնաս բանկ մուծես։ Ոնց վարկի օրն է։ Ինչ էսօր կիրակի, չի՞։ Չէ, երկու շաբթի է։ Ո՞նց երկու շաբթի է։ Երկու շաբթի է։ Ա դու դասի չես արա։ Դասի եմ։ Ինչա նստավ տան փոխանակ դասի տաներ, բերեցիր ստեղ։ Քորա։ Երեխուն դասի չես տարել։ Արա տենգա մտքերով քաշեցի եկա ձեռք բռնելու։ Հաջող, չզանգեցել ես համարի։ Ե։ Այքես բա։ Հիմա մեր վարկ մուծելու համար պետք է հասնենք քաղաքարա։ Պապ, հեռախոսիդ մեջ իզի wallet կա, դրանով մուծի։ Դե ի՞նչ է։ Է, պապ, էլի մոռացել ես։ Մի քանի օր առաջ քաշեցինք հեռախոսիդ մեջ, որ կոմունալները մուծես։ Հա։ Հա։ Սա կոդը ո՞նց էր արա։ Ծննդյանը տարեթիվը։ Հա։ Ես ես տեխնիկաներից գլուխ չեմ անում, ան դու արա, հա։ Արդեն ամեն ինչ պարզ է։ Այս ծրագրի կոդը ո՞նց։ Պապ, այս ծրագիրը Face ID ունի, նա էկրանին կոդը կբացի։ Մտի հավելված։ Հասվա, հետո։ Մտի վարկի մարում, ընտրի բանկը, գրի վարկային կոդըդ։ Կոդը։ Հա, հետի հիշում եմ։ Հիշում եմ, որտեղ եմ գրել, էլի մի վարկը։ Հաստատել։ Եղավ։ Անցանք բուն ձեգնորսության։ Դակ։ Նա ինչ ենք անեմ։ Կարթը կեցեմենք ջուր է։ Չենք շարժվում։ Անդհանրապես չենք շարժվում։ Դաժե ձեն չենք անեմ։ Բատի նույնիսկ մեղվի տզոչ չգա։ Հասկցար։ Այս պատի մեղվիս էլ զգուշելնենք։ Ստեի մեղուները մեղու չեն, է։ Իշա մեղու է։ Հետի որ կծից պարգություն չկա։ Աչքդ։ Իս ձկաներ գնաց հետ է բոքսի։ Իսի չէ եղել։ Մեր համար գետի ափին նստած ենք, մեկ էլ մատի շամեղ ու եկավ կանգնեց աչքիս։ Գծեց։ Չէ, ջազրես, պապան ձեզ լավ պատկով տվեց, սատկածրեց։ Իսի ջուրը։ Գարոզո։ Հիս։ Գամզես։ Ես հացս ուտեմ,
քանդենք այս դպրոցը իրար հետ։ Էդ ինչ ես ուզում անես, այ փիչխա։ Ինչ ասիր։ Ասում եմ, էդ ինչ ես անում, այ փիչխա։ Բացես մորքուր։ Որս թե կնիք ես չես ամանչու։ Փիչքն ո՞րն է։ Բաց եմ ուտում։ Ուրեմն գրաղոտ ես, այ փիչխա։ Ուրեմն լսի, այդ դպրոց քանդողը որ քանդելա, իր Նորաստեղ ընտանիքն էլ քանդվի։ Ի՞նչ նորաստեղ ընտանիքի մասին ես խոսում։ Ես եմ քանդում, հրաման են տվել, ես կատարող եմ, չխփես։ Այդ դատի չեր։ Լսել եմ դպրոցն ուզում ես քանդես։ Հա ուզում եմ քանդեմ։ Էն կողմ գնա։ Առավոտանից զենզեն է տվել։ Թողեք աշխատեն։ Բայ։ Չեմ լսում, ի՞նչա։ Ասում եմ, քանդելու եմ։ Առավոտանից գեք զենզենի տվել։ Թողեք աշխատեն։ Որ քրիտ մարտուտայ մարտեմ, մնչես բորում։ Չեմ բորում։ Հոպար ջան, ուղղակի հուզվել եմ։ Առավոտանից դե գործ եմ անում։ Ուզում եմ գործ անեմ, հաց եմ ուտում, են կնիկն եկավ, ասում է՝ տունդ քանդվի, որ չքանդեմ, քանդվի, պետք է քանդեմ։ Տաջան, ես էս դպրոցում եմ սովորել։ Պետք է քանդեմ։ Իդես ինչքան հիշողություններ ունեմ էս դպրոցի հետ։ Քանդելու եմ։ Այ այդ մեկը մեր դասարանն է եղել, մեր դասարանը։ Ո՞ր մեկը։ Hey, Yoti Ben. Ben. Yoti Ben elim kandelu, opar. Ay, dasarani verevi, mes tnoreni kabinetner. Du ches hishi, heret ke hishi, ge Sharukhanyanner. Sharukhanyanin elim kandelu. Kokhkin elim kandelu, dbrosn elim kandelu, toge kashqatem, kez elim kandelu khangarats. Ara es ish chorkok yandadus ekav, ala spasi. To, opar du. Spasi, spasi tagajan. Spasi. Մի հատ էս որնի լատվեքը խմի կակաոյա։ Հիմա քո թոքերը սաղ թոզի մեջա, խմի թո լվանա տանի։ Անուշ։ Մերսի հոպար ջան, բայց քանդելու եմ, ենք ում գնա։ Մի հատ բան եմ խնդրում, մի հատ բան։ Քանդելու եմ։ Նուժելի է տարիքով մարդու ասածը քո համար լրիվ 0։ Հոպար, քանդելու եմ։ Քանդելու եմ։ Քա։ Ինչ ես անում, հոպար։ Քեզ որ բան են ասում, ինչի՞ ես լսում, այ համբալ։ Լսի էլի մեծ մարդ եմ։ Լավ, լսում եմ, ասա, ասա, ասա ձեր չէ։ Ասում եմ, այս դպրոցը դու մի քանդի, մի քանդի։ Թող ես քանդեմ, ես քանդեմ այդ Սարուխանյանի։ Իտի գնան մնա բավ Mr. Rivetane, auf Saft die Divane, Tata Papa, hey, mere Tore, hare Wanne. Ornus summe Pulte, vor mir jetzt die Multe, Tata Papa, hey, mere Gorgorumen. In Schleier Lurette, Handka Kasserial, Football, ich hab mal wie Tumen, Heide Meide. Luft, tschüss. Bekavume Tore, mir jetzt Super Pulte.